Բարի լույս։ Այսօր ես ու տղես ենք գնում, Զոյկան մնում է պապայի մոտ, որովհետև գնացա իրանք այսօր անձևա, ու իրանց պետքա դուրս տանեն, ասել էր, որ անձրև լինի, կարակ տունը թողեք, որովհետև փոքրին չեն տանելու, մնալու են ուրիշ խմբում, դրա համար որոշեցինք ավելովա տունը մնա, քան ուրիշ խումբ տանենք Զոյկային։ Այսինքն ուժեղ անձրևա, Ալենս քիչնի, ես կգնամ դասի։ Այսօր տղես ինչ ա ուզում, որ սարքեմ, ասա է։ Ժինգյալով հաց իմ Ղարաբաղցի, իմ Արցախցի արմատներով տղան ուզում ա, որ մաման ժինգյալով հաց սարքի, դրա համար պետք ա դասից դուրս գամ, ավելի լավ էլի, որ Զոյկան հետս չի, որ Զոյկային չեմ վերցնելու, մտնեմ շուկա, ուզում եմ այս մոտիկ շուկան չէ, որտեղ միշտ դասից գալուց առևտուր են կանում, մի քիչ հեռու կա, մի փոքր այն կողմ պետք ա գնամ, այնտեղ շուկա կա, որ ինձ կարծիքով կհասցնեմ։ Այսօր տեստ պետք ա գրենք, տեստից շուտ դուրս կգամ, որ վերջացնում ենք, կարանք դուրս գանք, եթե մեր ժամանակի չուտ ենք վերջացնում, կգնամ այնտեղ, տեսնեմ ինչ կանաչիներ կարող եմ առնել, երեք ահագի սոխ եմ առել, սոխ շատ ունեմ, կանաչսոխ, դե իհարկե մեր իսկական չենք կարող Արցախի ժանգյալով հաց սարքել, այդ կծմնձուկ ճրճրուկ բան էստեղ այդքան չի ճարվում, բայց դե ոչինչ, մի քիչ սուտիոտ կկարողանամ սարքել, որտեղ մերոնք շատ-շատ են սիրում, երեխեքը շատ են սիրում, այդպես տկարքին թրջվեցինք, գնանք դասի, գնամ այսօր անպայման կսարքեմ տղես, լավ, գնամ դասի, տեսնեմ թեստը արագ կվերջացնեմ, որ գնամ հասցնեմ առնեմ, կպատրաստենք, եթե պատրաստենք, եթե կարողանամ էլի կանաչը, չնայած որ ասելա պետք ա անեմ, թե չէ ձեռիս չեմ բրծնի, ինչ ուզում ա լինի, ամեն դեպքում մի փոքր կկիսվենք ձեր հետ էլ, այդ ամեն ինչով լավ հետ գանք, ողջուններ էլ ունենք անելու Զոյկան դականի, մի խոսքով գնամ դասի, ընթացքում էլի կմիանանք, տեսնենք ոնց որտեղից։ Սիրելիներս, ես վերադարձա, ինչ եմ գնել, այստեղ չերի լոլիկներ ունենք, որոնք էլի երկու այսպիսի տուփա, ուղակի դատարկ ես տոպրակի մեջ, որ ես շատ անչլիներ ամաններ, ասի մեկա թափելու եմ, եթե ձեզ պետքա վերցրեք, այստեղ երկու տուփա, այսինքն 4 տուփ էի գնել, երկուսը այսպիսի, երկուսը այսպիսի, վրան մի քանի հատ սրանից դրել էր, այստեղ սխտորա, տանց, կարմիր պղպեղ, մեծ սնկեր, որ պետքա լցոնենք, այսպիսի պղպեղ, մանդարին, որը շատ համով էր, հենց այդպես բացեց, մալ փորձի ենքան համոզեց, ասցի լավ լցրու մի կիլո, երկու կիլո չէ, այստեղ էլ ձմերուկնա, որը այսպես կիսատ եմ վերցրել, այս կեսը, ինքը բավականին մեծ ա, որ չմնա, հետո արդեն մոտ ա ինքը, անընդհատ կառնենք, հիմա կանաչիներս էլ ցույց տամ, ահա այստեղ էլ այսպես համեմա 4 տաստա, 3 տաստա սող, տեսեք ինչքան լավնա, լավ կանաչ, մատղաշ, և այստեղ լայմ ունեմ ժինգյալով հացի համար, և տանն էլ ես շատ կանաչիներ ունեմ, հիմա կհանեմ, կանաչիներն էլ լվացած պատրաստ ունեմ, կանաչիներ սամիթ ունեմ, էլի համեմ, և սող ու սպանախ, այդքան նա լինելու, ինչ արած, մաքրեցի, լվացի, բայց մի հատ էլ դրել եմ այսպես լավ նորից լվացի, հետո պետք ա դնենք լավ քամվի, կփռեմ արդեն սրբչի վրա, որ ինքը լավ քամվի, միջև մնացածն էլ պատրաստը, ահա այսպես լվացել եմ, ու ասեմ վերջի մի կես ժամը թողել եմ աղաջրի մեջ, որ ինքը ինչքան գիտեք, որ եթե վրան կա ինչ-որ բջիջներ, որդերի բջիջներ, իրենք դուրս են գալիս, միայն աղաջրից են պոկվում, թողել եմ աղաջրի մեջ, այստեղ էլ սխտորուկի, ճրճրուկի փոխարեն մի փոքր բան կավելացնենք, այսպես մատխաշ սխտոր, ու հիմա այստեղ է երկու, ահա, այստեղ ես կիլոգրամանոց եմ, չէ, սրանք, սպանախ ունեմ, որը լիդլից ենք գնում, լիդլից ենք գնել, հիմա էս էլ կլվանամ, լավ կփռեմ չորանա ու կպատրաստենք արդեն խմորը։ Ուրեմն հիմա պատրաստում եմ խմորը, այստեղ ինձ մոտ կիլո ու կես, մի քիչ ավել կիլո ու կեսից ալյուրա, ավելացրել եմ ամեն մի կիլոգրամին, ավելացնում եմ ես երկու թեյի գտալ աղ, հիմա կխառնեմ, ուրիշ ոչ մի բան ես չենք ավելացնում, ավելացնելու եմ մեկ էլ սովորական ցենյակային ջերմաստիճանի ջուր, սարքում ենք պինդ
պինդ խմոր, ինչպես որ բանինն է լինում, լամաջոյին է կամ բան, մի խոսքով հիմա արագ պատրաստեմ, չեմ կարող եմ երկար նկարել, որտեղ ուզում եմ շատ արագ պատրաստել։ Ահա այսպիսի խմոր ենք ստանում, հիմա մի հատ էլ լավ վրաբերեմ, մաքրեմ կողքերը ու ահա տեսեք այսպես ու թողնեմ հանգստանա մի քանի րոպե, մինչև ես կկտրատեմ արդեն կանաչին, այդ ամենաբարդ գործն է, բայց մկրատ ունեմ կանաչի կտրատելու, ահա այսպիսի շատ արագ արագ ստացվում է, ահա այսպես շատ արագ կտրատվում է, այսպես շատ արագ արագ, ման ջանա, հիմա ես էլ արագ կտրենք, մինչև այդ ցածքում խմորն էլ հանգստանա ու սկսենք պատրաստել։ Ալենը եկել է դասից ու էլ չի համբերում, այսօր էլ ծնողական ժողով ունի, ասում է մամա կարանք Անտիգոնան, իր ուսուցչուհին է էլի, ասում է կարանք Անտիգոնայի համար էլ տանենք, դե միշտ ինչ պատրաստում եմ, համեղ բաներ, իրանք միշտ այն ժամանակ Անգելինաներ, հիմա Ալենը միշտ տանում են ուսուցչուհու համար, ասում են հա իհարկե կտանենք։ Ահա պատրաստություններն արդեն վերջացրել եմ, այստեղ դեռևս այսքանը գնդեցի, այն կողմում էլ ունեմ, տարբեր չափի եմ գնդել, ինչպես տեսնում եք, երեխաների, մենց այսքան նայած թե տապակս ոնց որ մեջտեղը ու կողքերը, քանի որ չունեմ շատ մեծ տապակ, բայց չեմ էլ սիրում շատ մեծ, որովհետև երեխաներ են ուտողները շատը ու մեծը հետո կոտրվում է կամ թափվում է ծորում է տակից, ուրեմն ինչև է այս խմորը, այստեղ այսպեսի երկու մեծ աման եղավ կանաչին, բայց էլի ունեմ կանաչի, այստեղ արդեն պատրաստել եմ սև, սև պղպեղ, աղ, կարմիր պղպեղ, ձիթայուղ եւ լայմ ունեմ, իսկ այստեղ էլ այսպես ովքեր չգիտեն իրենց համար եմ ասում, որ ես հիմա կհեռացնեմ մեկը, որովհետև նույննա լավ խառնել եմ իրենց, հիմա մի փոքր, այսինքն երկու հատ, երեք հատի կամ երկու հատի չափով լցնում եմ այստեղ, հետո առանձին համեմում եմ այս ամեն ինչով, ամենքի դե չափը նայած ոնց կստացվի, հետո լցնում, հետո նորից, քանի որ եթե ամբողջը միանգամից համեմենք, ինքը հյութը դուրս է տալու եւ այդպես չի կարելի անել, ուղղակի չի կարելի։ Ահա այսպես, մի խոսքով, հիմա ավելորդ բաները հեռացնեմ եւ սկսենք։ Տեսեք, ուրեմն լցրեցի այստեղ երկու այսպիսի բան, ավելացրել եմ կես կթալի ծայրով կարմիր պղպեղ, կավելացնեմ նաև սև պղպեղ, ես սա առաջինը հիմա որ անեմ, արդեն չափը կվերցնեմ, արդեն կիմանամ ինչքան անեմ, համը որ տեսնենք արդեն կիմանանք, աղի անալի արդեն մնացածը իր այդպես համաչափությամբ անեմ, ճզմում ենք լայմը, տեսնում ենք ցիթայուղը, լավ խառնում եւ այստեղ արդեն բացում եմ խմորը, հիմա տեղադրեմ, ընթացքում կտեսնենք, ահա այսպես բացում ենք խմորը, պետքա շատ բարակ լինի, ժանգելով հացի խմորը պետք չի որ հաստ լինի, պիտի լավ բացենք, ինչպես հնարավոր է, ներսում այլոց չգնա, այստեղ արդեն լցնում ենք այս պատրաստի մեր, տեսեք ես հենց նոր եմ արել, բայց արդեն ինքը հյութ է դուրս տալի, եթե ես մի փոքր ավելի շատ արած լինեի, արդեն համը մնալու էր ջրի մեջ, այսպես ասած, ու լցնում ենք ինչքան հնարավոր է, հետո արդեն գեղեցիկ կողքերից վրա ենք բերում, կարևորը պետքա շատ ամուր լինի, որպեսզի այդ հյութը դուրս չգա, մնա ներսում, պետք է տապակ արդեն դրել ենք տաքանալու, պետքա տաք լինի, մեջը ոչ մի բան չենք լցնում, բոլորովին չոր պետքա լինի տապակը ու ինչքան հնարավոր է լավ տաքացված, որովհետև որ դնենք ու միանգամից ինքը սկսի թխվել եւ ջուրը էլի դրա համար արվում, որ ջուրը դուրս չգա, ահա այսպես, ահա այդ եփելու պատասխանատու գործը ամուսինս անում, այստեղ եփածներն արդ, ասեմ որ արդեն երեխեքն էլ կուշտ կերել են, այսքան փոքրերն արդեն, բայց հենց շատ ունենք,
Ուրեմն, ահա, այսքանն է մնացել, 4 հատը ու այս 5-ը։ Տեսեք, այստեղ ունեմ 2 հատի լցնելու ու այստեղ այսքան շատ դեռ ունեմ լավ պրես արած, այլ համեմունքներս արդեն մի անգամ ավելացրել եմ։ Այս կմնա սենց, այս պատրաստ եմ այսքանը, գնամ ծնողական ժողով կգամ, հետո խմոր կանեմ, որ այս էլ չմնա, կամ կդնեմ սառնարան, վաղը կպատրաստեմ, չգիտեմ, գնամ գամ, տեսնենք ոնց կլինի։ Սոյկա, դու կերար ժանգալով հատ։ Նայն, բա ինչ է իր ուզում։ Միսո։ Միսո։ Սոյկա ռեկորդ է սահմանել, ժանգալով հացը բացել, ասում է, այս բա մեջի միսը ուր է։ Որոշեցի ես վերջի 2 հատը հենց այդպես իր այդ համեմունքների մեջ խառնեցի մի փոքր աղացած միս, այս ու այս, այսպես փակեմ, չիբուրեկի կսարքենք, որ ինքն էլ ուտի, ասում է, այս ինչ ուտելիքա, մեջը միս չկա, վայ Զայկա, այսքան մնաց, բայց այս որոշեցի ավելի լավ է, այսպես կդնեմ սառնարան, առավոտ ձվածեղ կանենք, համեղ, օգտակար, որովհետև շատ է մեր ժանգելով հացը, ջան։ Ուրեմն մենք էլ միասին ենք այս բանը հասցրեցի, ժանգալով հացը պատրաստեցի, Զայկայի չիպուրիկիները պատրաստեցինք, նույնիսկ նստանք կերանք, չնայած Ալենը հենց մի հատ սարքում է ուտում էր, չէ, առաջինը դու ես չէ փորձել, համով էր, Անտիգոնայի համար էլ վերցրել ենք 2 հատ, 2 հատ, ինքը հաստատ գիտի ինչա, որովհետև այն ժամանակ, երբ որ Անգելինաս էր դպրոցում սովորում ու 4 դասարանում, դե ասել եմ, որ նույն ուսուցչուհին ա եղել, ու որ 4 դասանում էր, իրենք ռեֆերատ էին անում, ամեն երեխա իր երկիրներ ներկայացնում, Անգելինան այդ ժամանակ Մեծ Հայաստանի պլակատ էր պատրաստել ու Հայաստանն էր ներկայացնում ու ամենքը պետք է իր ազգային ուտեստը տաներ, ես այդ ժամանակ ժանգալով հաց էի պատրաստել ու հյուրերը ու գաթա հայկական ու բոլորին այսպես հյուրասիրեցինք, մի խոսքով ինքը ծանոթ է, շատ էր հավանել ու արդեն նշեցի, որ հաճախ էի ես թե Անգելինայի ժամանակ ինչ որ մի համեղ բան էի պատրաստում, ասում եմ, մամ, կարամ դասատուներին էլ տանեմ իր դասղեկին ու միշտ ունենում են մի հատ փոխարինող ուսուցչուհի, չէ՞, որ օգնում է։ Հիմա ձեզ ո՞վ է օգնում, Անտիգոնայինով է օգնում։ Այն մյուս ուսուցչուհի անունը ի՞նչ է։ Լիսոն։ Լիսա, մեկ էլ ի՞նչ։ Էլ Սանդրա։ Ասա, Սանդրա։ Այս 20-ի։ Հա, միշտ երկուսով են լինում, մի հատ ֆետրետուն գա լինում, էլի ոնց որ։ Ահա, այդպես տանում է։ Ու բան է, ու Էմիլիան։ Էմիլիան, հա, Էմիլիային էի ասում։ Էմիլիան, որ պարապում է այն երեխեքի հետ, որոնք մի քիչ թույլ են գերմաներենից, Ալենը չի գնում այնտեղ։ Հա, Ալենը չի գնում այնտեղ, ուղղակի, բայց իրենց մոտ գալիս է, որ ասենք ազատ ժամ են ունենում, գալիս է իրենց հետ պարապում է, կամ գալիս է մյուս երեխեքին, որ տանի, ում հետ որ առանձին է պարապում, այդպես ճանաչում են իրար, մի խոսքով։ Հա, այդ էլ այդպես ու հա ինչ է ասում, որ մեր հայկական խոհանոցից իրենք լավ տեղյակ են, տեղեկացված են, ալես բաները նորեն սենց բարձրացրել ես։ Հա, ես ահագին ժամանակա չեմ եկել իրենց դպրոց ու այս վերջերս էլ դե մի ամիս առաջ էր, որ իրենց պահակին դպրոցի պահակը չէր, ավելի ճիշտ կարելի ասել տնտեսվարը, պահակը չէ, տնտեսվարին դանակա հարեցին հենց այստեղ։ Հա, Շուլվատին էստեղ ալ։ Նայ։ Դե որտեղ է ծաղիկները դրած, որտեղ եք բան արել։ Չէ, որ դուք ծաղիկներու մոմեր եք դրել, որտեղ այն կողմից, հա։ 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 Ու հենց էստեղ, հենց առավոտ շուտ աշխատանքի էր եկել, հենց ինքը շուտ է գալի ժամը 6-ին, որ բացի դպրոցը բան դե տանակահարել էին, այդպես էլ մենք թերթերից իմացանք, ճիշտն ասած, հետո արդեն դպրոցում իրենք տեղյակ պահեցին, ասացին, որ ճիշտ ավտանգավոր բան չկա, ինքը անձնական խնդիր ա ունեցել ինչ որ, ավելի ճիշտ է չբացահայտեցին, բայց որ դպրոցի հետ կապ չունի, երեխաների հետ կապ չունի, վախենալու բան չունեք, կարող եք հանգիստ երեխեքին դպրոց թողել, բայց իրենք այնքան շատ էին սիրում այդ մարդուն, որ առանձին մանկական հոգեբան էին կանչել ու հոգեբանը ուսուցչուհու հետ իրենց տեղեկացրել էր, պատմել էր հենց նույն օրը, որ երեխեքը այս կողմից այն կողմից չիմանան ու հանկարծ չվախենան կամ ծնողների խոսակցությունները չլսեն։
Հա, այդպես ու հետո արդեն հուղարկավորության օրը իրենք էստեղ մամավառություն էին կազմակերպել երեխեքը։ Անգելինան էլ շատ ցավոտ տարավ, որ Անգելինան էս դպրոց էր գալիս, ինքը վոլեյբալի էր գնում ու միշտ երեկոյան ու շամի էր վերջանում վոլեյբալը, ժամը 4-ից 7-ն էր ու պետք է մենք գայինք անպայման իրեն տանենք։ Պահակը բան էր անում, այդ մարդը անընդհատ մնում էր իր մոտ, իրար հետ ասում զրուցում էինք, պատմություններ էր պատմում մեզ երեխեքին, էլի միջև ծնողները հավաքվում էին, որ շուտ էր վերջացնում, շուտ էր հագնվում, շատ Անգելին էլ շատ ծանր տարավ։ Հա, այնտեղ հեսա ցույց կտամ։ Այդ բաները, Ալեն ջան, մոմերը տղես։ Այստեղ են գիտի, ասում եմ բանն անտեղ։ Ինքը էլ չկա, չէ՞, ինքը մահացել է, չէ՞։ Տղերն էլ այլ բայց ինքը ո՞նց է մահացել։ Հա, ինքն է ճիշտ է։ Շատ ուրախ, շատ լավ մարդեր, ես երեխեքն եմ պատրաստել։ Նայ, դա կբանը գրած։ Մենք քեզ շատ կկարոտենք։ Իրոք շատ լավ մարդ էր, շատ հավես մարդ էր։ Ես երեխեքն եմ պատրաստել ու այստեղ մամավառություն են անում անընդհատ։ Ինչ եղա ճանաչում դեր։ Ես շատակի։ Մենք վերջացրեցինք։ Հա, հրե բարձր պահի գլուխը։ Գոհ էր, շատ հետաքրքիր էր, որ մենք ժամանակ ինչպես միշտ ես ժամանակի շուտ եի գնացել։ Ու դուրը բացեց, ասմա, սպասում էի, որ դու գոնե պետքա բան լինես, պյունքլիշ լինես, էլի ժամանակին գաս, որովհետև ասմա այնքան ենց արեցին, որ ես պետքա գոնե 10 րոպե պաուզա ունենայի, այնքան ասմա ուշ է կան գնացին, ասենց են գնում, որ ասմայի մտմիջման ժամն էլ վերջացավ ու հիմա նենց սոված եմ, ասում եմ, ծիծաղում եմ, ասում եմ, հա, ճիշտ եմ ասում, սոված եմ, ասում եմ, մենք քո համար ուտելու բան ունենք, լավ ստացվեց, չէ՞ տենց, ասում եմ, ի՞նչ, ասում եմ, չէ՞ կգնամ կուխնյայից ինչ-որ մի բան, ասում եմ, բայց բերել ենք արդեն, ասում եմ, ի՞նչ, ասում եմ, հիշում ես, սենց, օհ, ասում եմ, հայ, ոնց չէ, հիշում եմ բան, հայ, ասում եմ, լավ, շուտ էս մյուսին վերջացնեմ, գոնե հասցնեմ մի 5 րոպեում ուտեմ քանի տակա։ Մի խոսքով շատ գոհեր Ալենից, դժգոհելու բան չուներ, ամեն բան շատ լավ էր, ավելի շատ զրուցեցինք, քան ինչ-որ Ալենի թեմայով սորագրելու թղթեր կար բան, ու իրենց այդ համերգից, որ պետք է լինի վաղը չէ մյուս օրը, այդ մասին պետք է իրենք նարնջագույն բան հագնեն, մայիչկա հագնեն, այդ էի բերել էի, որ տեսներ որն է ավելի հարմար։ Մի խոսքով այդպես ընդամենը մի 15 րոպե զրուցեցինք, ասում է ինչի Անգելի, ինչ ես բերել, ախր կարոտել է իրան, ասում է հազիվ արդեն կարող ենք հյուրեր ընդունել դպրոցում, Անգելին ասա, որ արդեն վերացել է այդ կորոնայի հետ կապված այդ բաները ու կարող է ինքը, ասում է ինձ թող գրի, բան անենք, հարմարացնենք, հանդիպենք դպրոցում կամ դրսում, ասում է շատ եմ կարոտել, ուզում եմ տեսնեմ, ասում է տեսնում եմ ինչքան է մեծացել, ասում է իսկական օրիորդա դարձել, Անգելին շատ էր սիրում իրոք, ասում էր իմ մանկությունն է, ես իրան որ տեսնում եմ, ասում էր ես ինձ եմ հիշում, իմ նման կյանքով լի աշխուժ ու կառուցվածքով բանով էլ իրար շատ նման են։ Էդ էլ էդպես, հիմա գնանք տուն, որ ես դեռ իմ անալիզի պատասխաններն եկել է, ովքեր նայել են այն վիդեոն գիտեն, բայց ես դեռ չեմ տարել բժշկի մոտ, ճիշտ է, ես նայելով ես գիտեմ, որ ամեն բան կարգին է, այնտեղ միայն վիտամին D-ի դիֆիցիտ կար օրգանիզմումս, դա էլ նորմալ է, այստեղ ապրող յուրաքանչյուր ոք պետք է ընդունի, բայց ես չէի ընդունել երկար ժամանակ ու դիֆիցիտ այդ եմ ես մենակ նկատել, հիմա բայց պետք է տանեմ իր մոտ, որ ինքը տեսնի ու ինքը պետք է նշանակի ինչ դոզավոր ման ինչքան պետք է ընդունեմ։ Այսօր մինչև ժամը 8-ն է, ուհի 6-ն է, հիմա ժամը 5-ն է, տեսնեմ, գնամ տուն, տեսնեմ, եթե հարմար լինի, գնամ էտել անեմ այսօր, որ պրծնեմ, այսօր էտել որ անեմ, ահագին գործ արած կլինեմ ու մի փոքր սենց մինուս կանեմ իմ նշումների մեջ, էլի էտել այդպես սիրելիներս, լավ, այս արդեն մի երկու քայլ է, կհասնենք տուն, գնանք, հետո տեսնենք որտեղից ոնց նորից կմիանանք։ Ինչպես տեսնում եք, էլի ես եմ ու էլի գնում եմ, մերեցի Ալենին տուն մի երկու րոպե, այնքան որ պատմեցի, աղջիկները սպասում էին, Վիտոն սպասում էր, պատմեցի ոնց է անցել, ինչ ասում եմ, մնացած հարցերը կարող եք Ալենին տալ, զանգեցինք այսինքն բժշկին,
ասեց հենց հիմա կարագա, որովհետև գիտեք արդեն այստեղ ապրողներն են, այլենց տեղամասային բժիշկների մոտ կամ առհասարակ, ինչքան շատ հերթ է լինում, ինչքան շատ հերթ է լինում, ասեց հենց հիմա հանգիստ վիճակա, այսօր ասեց հենց հիմա հանգիստ վիճակա կարողա գալ, ու մի քանի օր առաջ մենք աչքի բժշկել էինք գնացել, ու այդ բաներն էլ նկարել էի, բայց հետո որ Սալցբուրգ գնացինք, էլ բան չարեցի այդ տեսանյութերը։ Բոլորիս մոտ ամեն ինչ կարքին էր, մենակ հետաքրքիր էր Զոիկայի վիճակը, պետք է տեսնեիք ոնց էր նստած, հլը այդ Էլենս է նկարել, հլը տեսնեմ, եթե Էլենիս մոտ դեռ պահպանվել է, այդ մի փոքր հատվածը կտեղադրեմ հենց այս զրույցից հետո երևի, որ համապատասխան լինի, կտեսնեք ոնց էր փրվելու պատասխանում։ Փառք Աստծո, բոլորիս մոտ երեխաների մոտ դե 100% էր տեսողությունը, շատ լավ էր, ինձ մոտ էլ ասեց ոչ մի խնդիր չկա, ուղղակի ասեց գերհոգնածություն եմ տեսնում աչքերի, լարված բանը, աչքերի ներվը, բայց ասեց ինձ թվում է այդ դրանից հա, որ դասից հետո եական բան նորմալ է, տեսողության հետ կապված ոչ մի խնդիր չկա։ Ամեն դեպքում հա, ինչ էի ուզում ասել, այդ հերթերը էլի, որ ահա որ է, այն էլ լավ է, որ ասեց մարդ չկա հիմա, հանգիստ է, գնամ դրանց էլ կպրսնեմ, այդ մի հատ մեծ պլյուս կլինի, որ այսօր ինչքան գործ արեցի, այ վաղն էլ արդեն սովորական, մյուս օր արդեն Ալենի համերգն է, արդեն շորեր, մորեր պատրաստենք, տեսնենք ինչ ենք անում, տոմսերն արդեն գնել ենք, հա, տոմսերն արդեն եկել է, պատվիրել ենք, մի խոսքով, ես հասա արդեն բժշկի մոտ, մտնեմ դուրս կամ, գիտեմ արդեն, որ ոչ մի լուրջ բան չկա, ամեն դեպքում հենց իր ասածն էլ կփոխանցեմ, որ հանգիստ լինեն, տեսնենք ինչ ասում, այսինքն նոր, գուցե մի բան կար, որ իմ աչքերը լավ չի տեսել, բայց դե հնարավոր չի, ես լավ գլուխ եմ հանում այդ ամեն ինչից, բայց այ վիտամիններ այնքան ցածր էր, այնքան շատ էր դիֆիցիտը, որ չնկատելն հնար է, նույնիսկ եթե բժշկական կրթություն էլ չունենայի, այդ հաստատ շատ արագ կնկատեի, այս տաք քամի է կխփում։ Վերջացրեցի, դուրս եկա, մի քիչ երկար տևեց, որովհետև այնտեղ մկանային մասան իմ մոտ մկանային տոնուսը շատ բարձր էր ցույց տալիս, որը ինքը հերթով նայեց, որ իմ բոլոր տարիների իրան անհանգստացրեց, ասում է նորմալ, ասենք քո տարիքի կնոջ մոտ այդքան բարձր չպետք է լինի մկանային մասան, որ այդքան բարձր է օրգանիզմի, հետո նայեց իր մոտ տարիների, որ այստեղ 5 տարի է, ես իր մոտ եմ գրանցված, այդ ամեն ինչ, որ միշտ է բարձր եղել, ասեք ինչ կամի է, միշտ է բարձր եղել, ու ասում է, հետաքրքիր է էլի, ասում է, այդքան ուժ, այդքան բանկո մեջ որտեղից, ասում եմ ֆիթնեսից է եկել, որ այդքան քան մկանային մասա է հավաքվել իմ մեջ, հա, բայց միևնույնն է, իր համար այդ կասկածելի էր, որ ինչի համար է այդքան բարձր, ասա, որովհետև ինքը այդքան բարձր բանի վրա է, որ ասում է հնարավոր է, ասենք ինչ-որ բան լինի, ասենք ինչ-որ միտեղ խփես, հարված ես կամ բան, ինքը մկանները շատ այսպես լարված, կծկված վիճակում է ինքը, այնքան է աճածել այսենց, որ ասում է հնարավոր է արյան ձեղում լինի կամ ինչ-որ մի բան, ասի հա լինում է իմ մոտ, որ ես ասենք միտեղ խփում եմ, շատ շուտ կապտում է, շատ մեծ կապտում է ինքը, հա, ինչ-որ մի գուցե ասենք ես իրեն ասում եմ, որ իմ մոտ լինում է, որ ասենք ես ուղղակի շոր եմ թափ տալիս, ու ասենք այդ թափից կարող է իմ մոտ
ասենք մատըս բռնվի կամ ձերքս կամ ինչ որ մի բան մկանային այդ բանը, հիշում եք ոտքիս վրա էլ էր եղել։ Դրա համար մի խոսքով ինքը իր ապահովության համար ասեց ավելի լավա մի շաբաթ բացարձակ սպորտ մի արա, բացարձակ ֆիթնես մի արա մի շաբաթ, տանն էլ մի մարզվի, ու այդ մի շաբաթ հետո պետքա գնամ մի հատ էլ անալիզ տամ, հենց հատուկ այդ շատ աղմուկերից թվում է չէիք լսի, դրա համար ընդհատեցի, հա, ասեց որ ավելի լավ է իմ ու իր ապահովության համար, հանգստության համար ես մեկ շաբաթ պետք է բացարձակ ֆիթնես չանեմ, ֆիթնես ակում չգնամ ու տանն էլ չմարզվեմ, ու մեկ շաբաթ հետո գնամ նորից արյան անալիզ հանձնեմ ու տեսնենք այդ թեկան որ կա, դա բարձր է շատ, որ տեսնենք ինչպես է իմ մոտ նորմալ է, այսինքն դե եթե մեկ շաբաթ ես մկաններս չմարզեմ, նրանք մի փոքր լարվածությունը կանցնի մկանների, ու ասում է տեսնենք, եթե նորմայի վրա եկավ, ուրեմն իսկապես, ախր ես չեմ հիշում, ես այդ օրը որ գնացի, ես ֆիթնես արել էի նախորդ երեկոյան, ֆիթնես էի արել, տանը մարզվել էի, հնարավոր է դրանից լինի կամ շատ արագ քայլելուց, այդ որ սպորտ համարվի ու լարված լիներ սպորտը այդ մկանները, մի խոսքով ասես դա այդքան էլ վտանգավոր ինչ որ բան չի, ուղղակի ինքը իր ապահովության համար, որովհետև ասում է առաջին հիմնականում ասա միշտ կանանց մոտ ցածր է լինում, ու մենք հատուկ իրենց բաներ ենք նշանակում էլի, թերապիաներ, որ մի քիչ մարզվեք, մի քիչ շարժվեք, մի քիչ մկաններ հավաքեք, ասում եմ հա դա հիմա փաստորեն էդ էլ լավ չի, շատն էլ լավ չի, հիմա էդ էլ է խնդիր, ասում է չէ, խնդիր չի, ուղղակի ուզում եմ համոզվեմ, եթե դեմ չես գնա հանձնի։ Մի խոսքով մի շաբաթ հանգիստ կմնամ, հենց ինձ ասա որ ժամանակ էլ չունեմ հիմա, քննություններ ես կողմ են կողմ, ավելի լավ այդ պահերն էլ կանցնի, կգնամ կհանձնեմ, կտեսնենք ինչա կատարվում։ Ոյ հա ու վիտամին դեն ասես չէ, այդքան էլ բան չի, նորմալ 20 կաթիլ, բայց չէ, հետո փոխեց, հետո կոճակներ իշխանակից այդպես ավելի հարմար կլինի, գնամ տեղատնից վերցնեմ, կտեսնենք ինչ է, մի խոսքով ամեն բան կարքին է, սենց էլ մնա լավ է, շատ լավ է, փառք է, զուգող եմ, շնորհակալ եմ, չեմ դժգոհում ոչ մի բանից, ոչ մի առողջական խնդրից, ինչ էլ որ ունենք, այդ չարյած փոքրագույնն է, այդ էլ այդպես սիրելիներս, ես հասատուն, գնամ տեսնենք հետո էլ ինչ ենք անելու, այսօրվա համար երևի վերջ, պետք է գնամ գործանեմ, հավաքեմ, մաքրեմ, Ալենիս դասերը անենք, եթե ինչ-որ հիմա քուրիկների հետ չի արել, դասերը անենք, ես դաս չունեմ, մի խոսքով, այսքանը։ Ուրեմն արդեն օրվա վերջը, ժամը 8-ն է, ու մենք պետք է գնանք քնելու, տանը մեր երեխեքին դուրս են եկել, վերջին լիցքաթափումները անեն, մենք էլ սուրճ պետք է խմենք, մի հատ լիցքաթափեն ու գնան, լողանան քնեն։ Երևի այսքանով կավարտենք այսօրվա վլոգը, որ շատ երկար չլինի։ Եկաս տեսած մուտքի խաղում։ Հա։ Որ շատ երկար չլինի ու չձանձրանաք, որովհետև նախորդ վլոգը շատ երկար էր, չնայած գրել եք, թե չեմ պատասխանել դեռ այս պահին, չեմ պատասխանել մեկնաբանություններին, բայց տեսա, որ շատ ակտիվ դիտել եք, շատ ակտիվ քննարկել մեկնաբանել եք։ Զոյկա, հելի մի րոպե։ Մի հատ կողջունես Լեյլին, ասա ողջուն Լեյլի։ Ողջուն Լեյլի։ Ուրեմն մենք ողջունում ենք բոլորին, չէ՞։ Ձայկա, ասա ուխ զգուշ, ասա դե, ողջունում ենք բոլորին, լավ մնացեք, շուտով առայժմ կհանդիպենք, շուտով, ահա պրես, տեսար Լեյլի ջան, ողջունեցինք քեզ էլ, մի քիչ կոմոց, այո, ասպաց ջան, դե ինչ, առայժմ կհանդիպենք շատ շուտով։